հին բարերի մեջ ամենաշատը դու կարող էիր խապվել։ Դու, թեև այնպես խնամքով ու հոգատար թաքնված էիր մարմնի ամենախորքում, ամուր ու ճկուն ոսկորներով ցանկապատված։ Դու ամենանուրբն ու ամենազգայունն ու նաև անհրաժեշտն ու միաժամանակ խապվածը բոլորից։ Դու ցանկացել ես տեսնել և աչքերը փակել են աչքերդ, դու ցանկացել ես գրկել և ձեռքերը բռնել են ձեռքերդ, իսկ ձեռքերը կախվել են խաչված, դատապարտված ստրուկների նման հին հռոմի ճանապարհին։ Դու ցանկացել ես լսել և ականջները խուլ են ձևացել։ Դու ցանկացել ես վազել, իսկ ոտքերը տարել են քեզ բոլորովին ուրիշ ճանապարհով։ Դու անվերջ ինչ-որ բաներ ես ցանկացել, բայց քեզ հաճախ խեղդել են ծխախոտի ծխի մեջ և կամ թմրացրել գինով և օղիով դաղել։ Դու անզոր ու անօգնական, ինչպես երեխա, բարուրի մեջ ամուր փաթաթած։